sonlaşıyor. Bari bir yerkir cırırı zırav yerkin kötü mağur kısıklar neren damen ususi kagnazın haver ansa son amur imaza donkak. Nasıl mı ömür? Ait şart vada hakanı yer ki bari ne vada kolay. Ocak tamir var. Hello Lini. Kimuriyum stets vets mi akcia vori anume hatutsun e. Hatutsun şerjana girum e ki uşadır ucun e gelam e ki çabirum e şkasa tamam e neyi. Yer ki esor vamir ait şi pun ne vada kolay. Nuyne ne bari ne vada kolay. Hazen or kimuriy artın bir ucun e. Երկօքրաշինի համահայն կապի դարանը, ինտերմս համահայն կապետի, փորձեցի մի փոքր անակնկալով հանգես մարցես. Ասեմ, որ սույն հավաստագիրը տրվում է ազատամարտի Հովանես Վարդանյանին, արցախյան պատերազմի մասնակցելու և այդ միջոցով ազատագրելու համար. Հատուցման շրջանակներում մենք հանձնում ենք այս հավաստագիրը, որ ընտանիքի անդամներից մեկը գնա 7 օրով սերծով հանգստանա. Շնորհավորում ենք ձեզ. Շնորհակալություն եմ հայտնում Մարտին Գերությանը ուշադրության համար սա առաջի անգամ։ Ես ոչ մի տեղ չեմ դիմել, ոչ մի օգնություն չեմ ստացել մինչև օրս։ Հովանեսի հարսն եմ, այս գյուղի բնակիչ եմ, այս գյուղի աղջիկ եմ և Հովանեսին շատ լավ ճանաչում եմ։ Գիտեմ ինչ ազնավորություն է, գիտեմ իր սխրանքները, իր հայրենասիրական ոգով նա դպրոց էր գալիս, մենք իրա հետ նույն դպրոցում ենք սովորել։ Եվ Հովանեսի շատ լավ գիտեմ, որպես լավ ազնավորություն։ Ես հպարտ եմ, որ իմ ամուսնու եղբայրը այդպես ազնավորություն է եղել և մեծ անուն է թողել։